Պատրաստելու եմ խորոված պղպեղով եւ լոլիկով կապրեզե։ Խորովում եմ պղպեղը ճարպաջարոցում։ Մինչ պղպեղը խորովում է, ես նախապատրաստեմ մյուս բաղադրիչները։ Կտրատում ենք լոլիկը։ Դնում եմ նաև կանաչ ռեհան, բազիլիկ, մոցարելլա պանիր, ես փոքր գնդիկներն եմ դնում։ Խորովեցինք, հիմա մաքրում եմ։ Եվ հիմա դնում ենք արդեն խորոված պղպեղը։ Ցողում ենք մի փոքր կիտրոնի թարմ հյութով։ Աղ, պղպեղ և առատ ձիթայուղ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս հեշտ բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ։